Առողջապահության վարչությանը սկողական 1. Զեկուցել առողջապահական ծառայությունների կատարած աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, դեկտեմբեր ամսվա ընթացքում շտաբ ուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 191 վթար վրայի երթ, տուժելի 215 քաղաքացի, կա 4 մահ, Երևանում գրանցվել է 602 մահ, ծնվել է 1954 երեխա, 988 տղա և 856 աղջիկ, բնակության բնական աճը կազմում է 1.2%։ Ընդհանուր առմամբ 2023 թվականի ընթացքում Երևանում գրանցվել է 6990 մահ և ծնվել է 15606 երեխա, բնակության բնական աճը կազմել է 7.9%։ Տարվա ընթացքում որպես ռեկորդային թվով երեխաներ ընտանիքներում ունենք որպես 9-րդ երեխա ծնված ընտանիքում 5, որպես 8-րդ երեխա 7, որպես 7-րդ երեխա 13 և 6-5 արդեն մեծանում են թվերը, որպես 5-րդ երեխա 118 դեպք ունենք։ Արցախից բռնի տեղահանվածների շրջանում դեկտեմբեր ամսին ծնելությունը կազմել է 48 դեպք, 22 տղա, 26 աղջիկ։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերյան հայտնի դեպքերից հետո նրանց շրջանակում ծնվել է 187 երեխա, 93 տղա և 94 աղջիկ։ Դեկտեմբեր ամսին բռնի տեղահանվածներից ևս 1434 քաղաքացի հաշվարվել է մեր հաշտատություններում, 434 քաղաքացի ավելացել է անվճար դեղորայք ստացողների ցանկում և 428-ը ուղեգրվել հիվանդանոցային բուժման։ Ընդհանուր առմամբ սեպտեմբեր ամսից սկսած բոլոր հաշտատություններում մեր հաշվարվել է 1706 Արցախից բռնի տեղահանված քաղաքացի, որոնցից 1014-ը մշտապես ստանում են անվճար դեղորայք, 1565-ը ուղեգրվել են տարբեր հաշտատություններ անվճար և արտոնյալ պայմաններով պետության կողմից երաշխավորված բժշկական օգնություն ստանալու համար։ Մեր հաշտատություններում ենթակայության աշխատանքի անց է 56 անձ, որոնցից 31-ը բժիշկ, 18-ը բուժքույր և 7-ը այլ աշխատանքի։ Կուզեի 23 թվականի ընթացքում կատարված աշխատանքների մեջ մի անախադեպ ևս ծրագրի շուրջ ասել, ընդհանուր համայնքի բնակիչներին դժվարամատչելի հետազոտություններից տալուց բացի 23 թվականի ընթացքում տրվել է 124 ուղեգիր անվճար կորոնորոգրաֆիա հետազոտության և 95 ստենդավորման, ընդհանուր ծրագիրը 80 միլիոնի շրջանակներում է եղել և առաջի անգամ էր 23 թվականի ընթացքում։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, իրականում հիմնականում շատ դրական բաների մասին էիք խոսում, ինձ միայն մի երկու թվի հարաբերակցություն է մտահոգում, դուք նշեցիք տղաների և աղջիկների քանակը, միապ նորից կնշեք, պարոն Կարապետյան, դեկտեմբեր ամսում 1954 երեխա, 988 տղա, 856 աղջիկ, 856 ներողություն աղջիկ, տարվա կտրվածքով 15606, 8069 տղա, 7837 աղջիկ, 7837 Սա նորմալ հարաբերակցություն է, թե այնուամենայնիվ դեռ այստեղ մոտավորապես 51%, 49% պետք է լինի, բայց մեզ մոտ ոնց որ մի փոքր ավելա տղաները, հա, այնուամենայնիվ ոնց որ դրական է դինամիկան այդ սելեկտիվ հղիության ընդհատումների, բայց դեռևս ոնց հասկանում եմ առկա է և կարծում եմ ժամանակ առ ժամանակ պետք է խոսել դրա մասին և խոսել, որ դա նույնպես արդեն այդ տեսակ մտածելակերպի ժամանակահատվածը ու ժամանակաշրջանը վաղուց անցել է և կարծում եմ սեռով պայմանավորված հղիության ընդհատումները նույնպես պետք է թողնել նախորդ դարում և նոր թեկուզ այս նոր տարին սկսել մի փոքր այդ մտածողության փոփոխությամբ, որովհետև անկախ սեռից բոլորն էլ ունեն ծնվելու և ապրելու իրավունք և նամանավանդ սեռով պայմանավորված հղիության ընդհատումները դա իրապես շատ սխալ բան է և իրականում բնության դեմ
գործ ընթացը։ Եվ հետևապես, ևս մեկ անգամ առիթը օգտագործելով, ուզում եի խոսել սրա մասին, շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Եթե թույլ կտաք, պարոն քաղաքապետ, մեր բոլոր առողջության կենտրոններում գործում են մայրության դպրոցներ, ներդրվել են և գործում են, որոնք հիմնականում այդ աշխատանքները վել զբաղվում են, հեղության պլանավորում, վարում և ծննդաբերություն։ Փորձում են նույնությամբ աշխատել այդ ուղությամբ։ Ես կարծում եմ մի փոքր ավելի փորձելը պետք է դարձնել ծրագիր, որպեսզի աշխատել այդ ընտանիքների հետ, և ընդհանուր այստեղ նաև կրթական կարծում եմ մեծ բաց թողում կա, և եթե ինչ-որ մի փուլում այդ կրթությունը պետք է լրացնել, թեկուզ մեր արդեն պոլիկլինիկաներում և հիվանդանոցներում, դա ուրեմն պետք է մենք կազմակերպենք, խնդրում եմ մտածել սրա մասին և ինչ-որ մի ծրագիր առաջարկել։